Գյումրի մուշ երկու թաղամաս տարեվերջին կամ 400 օր հետո կառուցապատողը խոստանում է 22 բազմաբնակարանների հանձնում ներքին հարդարումով։ 1320 բնակարան։ Գյումրեցի շինարարներն այս տարի Ռուսաստան չգնացին, տանը գործ կանելու։ Ստեղ ինչ լինի, մեզ ամեն ձևի ձեռնադրա։ Մեր բնակարանն ենք սարքել։ 1700 հոգի դեռևս սպասում է աշխատելու իր հերթին։ Կանք ծուցակների մեջը, ասենք երնայինը, եթե տեսանք կա, արդեն կենանք ընդեզ պայմանագիր կտնկենք ու կաշվանք, իսկ եթե չեմ այսի հինգին։ Ինչ մասնանությունում, մեր նոր ծուցակները կփակվեն այստեղ ամսի 25-ից, կգա նաև ծրանը ազգանում է երկրում, մեր կատեղնավի ծուցակներում կգա մեր մոտ պայմանագիր կնկին աշխատանքի և ձեզ 10-ի կորորը ինչ պայմաններով կգա աշխատանքի։ Եվ ամեն 10 օրը 1 նոր ծուցակներ, եթե այդ ընդդեմ չէ։ Լենդեն Հիլզ ընկերության Գյումրիի գրասենյակում հենց այսպես է տեղի ունենում շինարար բանվորների գրանցումը ամեն աշխատանքային օր։ Նրանց խոստանում են 50-50 խմբականակով յուրաքանչյուր 10-որյակը 1 ճանապարհել շինհրապարակ ստանդարտաշրջության և պահանջվող աշխատուժի։ Այսօր գրանցել ենք 65 հոգի, 2 շաբթի։ Դա քիչ է, 1 օր առաջ մոտ մի 400 հոգի գրանցել ենք։ Մուշ երկու թաղամասը Գյումրիում շարունակում է հրավիրել աշխատանքի շինարար կառուցապատողների, չնայած արդեն նախատեսվածից շատ աշխատուժ է գրանցվել։ Ծրագրի իրականացման համար նախատեսված է մոտ 1500 աշխատողի ընդունելություն, բայց այսօրվա դրությամբ մենք արդեն ունենք մոտ 1700 անց գրանցված, դե արդեն 200-ին մոտ մարդիկ արդեն անցել են աշխատանքի հիմա։ Ամեն 10 օրը 1 ամսի 25-ից, այս ամսվա 25-ից սկսած, 10 օրը 1 50 հոգուց բաղկացած ցուցակ է փակցվում գրասենյակի պատին, որոնք այդ օրը հրավիրվում են աշխատանքի։ Մեկ շաբաթ առաջ Գյումրիի մուշ երկու թաղամասում մեկնարկեց պետական բնակարանաշինությունը, այդ մասին դեկտեմբերի 7-ին Գյումրիում խոստացել էր վարչապետ Տիգրան Սարգսյանը։ Ծրագիրը բացի բնակարանաշինությունից ուներ նաև հակաճգնաժամային մոտիկ մեծամասշտաբ զբաղվածության ապահովում տեղում։ Ակնհայտ էր, որ ճգնաժամը շատերի առջև է փակելու արտագնա աշխատանքի ճանապարհը։ Միայն շինարարության ոլորտում շուտ 5000 աշխատատեղ է գտնվում։ Այս պահի դրությամբ մենք կարիք ունենք պայմանագրեր կնքելու, շինարական աշխատանքներ իրականացնելու համար և հավաքագրվում են շինարական կազմակերպությունների կողմից աշխատողներ և դա նշանակում է նոր աշխատատեղեր։ 800 օրից կամ 2011-ի ավարտին 3030 բնակարան, 400 օրից կամ այս տարեվերջին 1320 բնակարան և սպասարկման այլ օբյեկտներ Գյումրիում, ընդհանուր առմամբ 39 միլիարդ դրամ արժեքով։ Ծրագրի պատասխանատուն Գլենդել Հիլզը խոստանում է տեղավորվել այս ժամկետներում։ Գյումրի քաղաքի Մուշ երկու և Անի թաղամասերում աստիճանաբար նախկին կիսական տեսքից ազատվելու և քաղաքային տեսք է ստանալու 210,500 քառակուսի մետր տարածք։ Արդեն 8 հիմքերում անցել են աշխատանքի մարդիկ, բետոնալցման աշխատանքներ են իրականացում, ամրանագործման աշխատանքներ և մոտ 2-3 օրից արդեն 9-րդ և 10-րդ հիմքերը շենքերի պատրաստ կլինեն, որից հետո արդեն կարող են անցնել աշխատանքի այդ հիմքերում, այդ շենքերի։ Մուշ երկուսն այսօր հիմնականում ազատվել է խորհրդային տարիներին կիսով չափ կառուցված և թալապած շենքերից։ Շինհրապարակը հավթեցվել է, 8 շենքերի հիմքերը արդեն տեսանելի են։ Համաձայն ծրագրի մեկ ամիս հետո արդեն այս շինհրապարակում 8 շենքերի առաջի հարկերը պետք է մենք ավարտած լինենք և համընթաց ամենաքիչը երևի 10 շենքերի հիմքերի վրա արդեն աշխատանքներ կկատարվեն։ Ինչպես է ապահովվում կառավարության ծրագրի մյուս կողմը, զբաղվածության խնդիրը, 200 շինարարներ հիմնականում բետոնագործներ ու ամդանագործներ արդեն իսկ աշխատանքային պայմանագրերով գործի են անցել, մամուլական ուժն այստեղ աշխատում է օրավարձով, 3500 դրամ սահմանված աշխատավարձով։ Ունեն պայմանագիր ստացած ֆիրմայի կողմից, շատ ձեռնտու պայմաններ են, 150-ից 160, 170 առայժմս։ 20 տարի հրաշարցիկը մեր հայ ժողովուրդ հատկապես աղետի գոտ դուրս էին թափվել արտասահման երկրներ ու Ռուսաստանի Դաշնությունում ընդեղ են բնակարաններ, դաչաներ կառուցում, դառնանք մեր Հայաստանը վերականգնեցնենք, գոտի հանենք։
Կրիզիսը նոր է սկսվել, ինչ որ ասում են, բայց մեր երկրաշարժից հետո կրիզիսը մեծ հետ եղել է 20 տարի։ Հենի նոր լավ ֆիրման եկել է, գործ է սկսել, ֆինանսը կա, աշխատող ուժն են ունենք, պետք է հարմարվենք աշխատանք։ Ու ստեղծենք միայն ամուր, գեղեցիկ և սիրիսմի գոտուց վախենալու հարց չծագի, ամենակարևորը։ Մասնագետներ են դիր, մասնագետներ են ֆիրմայի, մի բանում են, մեր տեղից ենք միացել իրանց հետ միասին, շատ լավ ընտանալու է գործերը։ Արդակն աշխատանքի չեն գնացել, որովհետև նախտեղում բացված էսենց մեծ ծավալային աշխատանքներ։ Երկրորդ ընդեղ ֆինանսական կրիզիսի պատճառով փողային անցած տարի վճարումներ չարին մեզ հիմնական։ Ռուսական դաշնությունում վճարում չեղավ մեզ, վերջի ամսվա աշխատավարձները չտվին։ Իստեղ նորմալ վճարում են։ Ինչի համար։ Որը Վարպետ Գրիշայենց աշխատանքային բրիգադը ամբողջությամբ այս տարի Ռուսաստան չմեկնեց։ Բոլորը համաձայնության եկան, դրսում գուցե փողը շատ է, բայց առհասարակ չվարձատրվելու ռիսկն էլ է մեծ։ Ինչ կանոն է բրիգադի միջին աշխատավարձը։ 120-150,000 դրամ։ Ռուսաստան տարբերեցին։ Այո, մի քիչ-քիչ մեր արյունիկում։ Իդեպ մուշում աշխատող շինարարական ուժը ինչպես խոստացվել էր Գյումրիից է, միայն շինարարության ղեկավարները կազմակերպության հաստիկացուցակներից են։ Այս իմաստով Գյումրին իհարկե ընդվզել է, սակայն տեսնելով փաստացի աշխատանքային շարժը, բողոքները հանդարտվել են։ Միքայել Ներսիսյանի խոսքով երբեմն բողոքում են ինֆորմացիայի պակասից, մարդիկ միանգամից են ուզում գործի անցնել, սակայն շինարարությունը տեղի է ունենում փուլային, հետևաբար օրինակ պատշարները ստիպված են սպասելու, մինչև նրանց ամրանագործ գործընկերները կավարտեն աշխատանքը։ Հաջորդ շաբաթվանից սկսած նոր փորվող հիմքերի վրա անհրաժեշտ են մոտ 400 աշխատողներ, բուն հիմքերի վրա աշխատող, այսինքն բետոնագործ, ամրանագործ, եռակցող, հյուսն, ինչպես նշեցի, իսկ դրանից հետո մեկ ամիս անց արդեն ներքին հարդարման աշխատանքներ կատարելու համար են անհրաժեշտ լինելու աշխատողներ, այսինքն պատշարներ, շատերը միանգամից ուզում են ասենք անցնել աշխատանքի, որը հնարավոր չէ, ասենք եթե արդեն 8 շենքի համար մարդիկ ընդունվել են աշխատանքի, ուրեմն պետք է սպասել, մինչև նոր հիմքը պատրաստ լինի, որ նոր հնարավոր լինի անցնել աշխատանքի, կամ այն մարդիկ, ովքեր ուրիշ մասնագիտության տեր են, այսինքն ներքին հարդարողներ, պետք է սպասեն այնքան ժամանակ, որպեսզի իրենց հերթը հասնի, այսինքն շինարարությունը այդ փուլին հասնի, որ կարողանան անցնել աշխատանքի։ Քանի որ աշխատել ցանկացողները շատ են, իսկ աշխատատեղերը սահմանափակ, մինչև 1500-ը, Blended Hills-ում շարժվում են հետևյալ սկզբունքով. սահմանել երրորդ փորձաշրջան նախատեսված աշխատավարձի 50%-ի վճարումով։ Միայն որակյալ մասնագետներն են, որ այնուհետ կանցնեն աշխատանքի։ Սա իհարկե բողոքի կրքեր այդուհանդերձ առաջացնում է, բայց պայմանները հստակ են սահմանված, թե գրասենյակի պատուհաններին փակցված թղթերին և թե աշխատանքային պայմանագրերում։ Այսպիսով մինչև տարեվերջ անկախ ճգնաժամային բոլոր դրսևորումներից պետական գումարներով Blended Hills-ը մուշ երկուսում խոստանում է 9 բալ սեյսմակայունությամբ 22 քառահարկ շենք և 1320 ներքին հարդարման բնակարանների բանալիներ գյումրեցիների աշխատանքում։